կնշեք ինչու եք այսօր կառավարության դիմաց եւ ինչ պահանջ ունեք։ Ես ինքս Հայաստանի Հանրապետության Միջևան քաղաքի բնակիչ Ջարամայիս Ամբարտյանը ես կոչ եմ անում վարչապետին տարածքային կառավարման նախարարին, վարչապետի վերահսկողության կառավարության պետին, մարդու իրավունքների պաշտպանին եւ տարբեր ուժային կառույցներին։ Ես 2007 թվականին ստացել եմ հողամաս հասարակական սպասարկման սրահ կառուցելու։ Մինչ այժմ նպատակի շենքը չեմ կարողանում օգտագործել։ Տարբեր դիմումներով, տարբեր 2012 թվականի ծարսորս քաղաքապետը տարբեր դիմումների տարբեր պատասխաններ է տալի մոլորության մեջ գցում դիմումատուին, դիմումով զբաղվողին։ Ես խնդրում եմ, կոչ եմ անում, մի անգամ դիմել եմ, մի անգամ տվելա Հայաստան, որ համայնքի ճանապարհ, մի անգամ տվելա ընդհանուր օգտագործման տարածքատվյալ տարածքը, որ ես իրենից պահանջում եմ, մի անգամ տվելա երկու հարևանների ճանապարհ խոդերատե։ Ես դիմել եմ կադաստրի նախարարություն, կադաստրի նախարարությունից, գյուտեզիայից, այն տվելինց գրավոր ունեմ մոտս, որ այդ ամեն ինչը չի համապատասխանում իրականությանը, ոչ համայնքի ճանապարհը, ոչ ընդհանուր օգտագործման, ընդհանուր օգտագործման տարածքներն են ճանապարհները, լողափերը, մայթերը, բայց քաղաքապետը ասում է, որ ընդհանուր օգտագործման փոխնդոտ հանդիսանալով իմ փոքր և միջին բիզնեսին և հրահանգավորում է, ես ասում եմ, իմ շենքը պետք է օգտագործեմ նպատակային, ինքը ասում է, ես պետք է գլխավորեմ ձեր շենքի նպատակային օգտագործումը, հասարակական սպասարկման սրահը ինչ կառուցել, հանել եմ կառավարության որոշումը, որ սպասարկման սրահը ինչ կարելի է օգտագործած։ Այդ շենքը ինքը ասում է, մի անգամ ես նպատակահարմար չեմ գտել, որպեսզի շենքի նպատակային օգտագործումը փոխեմ, ես կոչ եմ արել, որ ասել, հարգելի քաղաքապետ, դու չես կարա իմ շենքի նպատակային օգտագործումը փոխելու, որ եթե հողը ստացել եմ որպես սպասարկման սրահ կառուցելու, իմ անձնագիրը շենքի կա որպես սպասարկման սրահ, ձեր ուժերից որը վերա, որ իմ շենքի նպատակային օգտագործումը փոխել, մի անգամ էլ կառավարությանը խափել է ասել, որ նիստի եմ դրել բանավոր երկու ավականիներին, այդ անգամ էլ է ձևի ախափել, էլի կրկնել եմ դիմումները, ոչ եմ արել, որ հարգելի քաղաքապետ, շնորհակալություն եմ հայտնում ձեզանից և ավականուց, որ դուք իմ շենքի նպատակային օգտագործումը ասում եք, փոխեք, որը որ ձեր ուժերից վերա, այդ փոխում է իմ դիմումի համաձայն կառավարությունը, շենքի նպատակային օգտագործումը փոխում։ Հիմա էլ քաշքշուկների մեջ ակցել, մոլորության մեջ ակցեմ, ես 6 տարի է, հիմա էլ կանգնում ազմատելի ավականը դնեմ, ավականի չան, հարգելի քաղաքապետ, ասում, եթե շենքը պատրաստված է, այդ 12 թվականին ավարտված է, մինչև 18 թիվն արդեն քաշքշուկների մեջ, ով պետք է պատասխան տա այդ բյուջեին, այդքան ծախսերը, ով պետք է քաշի, եթե շենքը դուք չես տալի, ես դիմումը գրել եմ, որ առջևի մասը, նկուղային հարկի առջևի մասը նույնպես անձնագրով սպասարկման սրահ, սպասարկման սրահ կառուցելու համար նկուղային հարկի վարոտների դիմացի մասը ես իմ ուժերով 11 մետր 60 սանտիմետր 6 մետր լայնությամբ բարեկարգել եմ իմ ֆինանսով, իմ ամեն ինչով, որպեսզի բոքսերներսը չտեղավորվելու դեպքում ժամանակավոր կայանա տեղն դնեմ։ Այս հարցը իսկ ինքը ինձ զաստավի տանամ հարևանների, երկու հարևանի ատամներով պաշտպանելով, ունեն երկու հարևանները քաղաքապետը ատամներով պաշտպանելով, երկու հարևաններն ունեն հակառակ փողոցի, նրանց վարոտները դրված է միջև իմ կառուցելը, հակառակ փողոցը օգտագործելիս են եղել, տեսել են պատրաստի վիճակում բարեկարգած վիճակա, թե խոչընդոտ իմ շենքի նպատակային օգտագործումը ցանկանում է ինքը, ինձ զաստավի տանելով ուժային միջոցներով երկրորդ խոդեր տա հարևաններին, խոչընդոտ հանդիսանալով իմ շենքի նպատակային օգտագործումը, կոչ եմ անում վարչապետին, կառավարությանը նախկին դիմումները հանեն, եթե պետք է, կոչ եմ անում մասպետին, վարչապետին, տարածքային կառավարման նախարարին, վերահսկողության ծառայությանը, տարբերատյանների, մի հարևանին, ավտոտնակի
իր որոշումներով 13 թվականը վերցրել է 28 քառակուսի մետրը ավտոտնակը, անհրաժեշտությունից ելնելով սարքել 105 քառակուսի մետրը, խոչընդոտելով իմ շենքի նպատակային օգտագործը, արդյոք այդ 105 քառակուսի մետրը ավտոտնակը, իսկ իմ սպասարկ մասրայի խոչընդոտ հանդիստանալով շենքի նպատակային օգտագործմանը, խոչընդոտելով լրացուցիչ վարորդներ տալով հարևաններին, ինձ վախեցնելով, վերցրել է ինձ ակտագրել որպես հողի զարդման, ես է տվել եմ դատարան, էն էլ չի հաղթում, էլի է ինձ զորը մոլորության մեջ կցում դիմատում։